Այսօրվա թեման կուզեմ ներկայացնել ձեզ վերնագիրը այսպես է Աստծուն հաճելի եւ բարեկամ։ Շատ կարեւոր է որ մարդը իր արարչի հետ հաշտության մեջ գտնվի, խաղաղության մեջ գտնվի եւ հաճելի լինի եւ ընդունելի լինի։ Շատ կարեւոր է։ Իրականության մեջ գալու է ժամանակ որ մարդը կանգնելու է իր արարչի առջև եւ այն կյանքը, որ իր արարչից ստացել է, այդ կյանքի ապրելու ամեն բաների համար պիտի պատասխան տա, որտեւ ծածուկ չի մարդուց Աստծո իր ստեղծողի կամքը, ցանկությունը։ Եվ Սուրբ Գիրքն ասում է նա, որ մեղք է գործում, ով դրանով հենց այդ մեղք գործելով Աստծո դրած կարգ ու կանոնները իրավունքի արդարության սահմաններն է քանդում, դրանով հենց անարգում է դնողին, ստեղծողին, օրենսդրին, նա դատապարտելի է եւ Աստծո բարկության տակ։ Եվ այդ ամբողջ բարկությունը կուտակվելու է ու գալու է մի օր, որ այդ ամբողջ բարկությունը Աստված ինչքան որ բարկացած է գործ դարձնի, այսինքն դատաստան անի մարդու վրա։ Այդպես է։ Դա է դատաստանի օրը, որ պիտի մարդիկ խմեն Աստծո, ասենց ասած, բարկության գինու բաժակիցը, որ անխառնացված, այսինքն այդտեղ էլ ողորմություն չի լինելու։ Բայց տեսնում ենք, որ Աստված չի ուզում, որ այդ օրվան մարդը հասնի, այլ հակառակ։ Աստված, որ ստեղծեց մարդուն, ոչ թե ստեղծեց, որ նրա վրա բարկանա ու դատի ու կորցնի, Աստված ստեղծեց մարդուն իր անունի համար, իր փառքի համար, Աստված ստեղծեց մարդուն իր հետ լինելու, հավիտյան իր հետ ապրեսնելու համար։ Աստված ստեղծեց մարդուն, որ մարդուն իր ժառանգորդը դարձնի, հասկանում եք, իր ընտանիքը դարձնի։ Եվ իր ունեցած չունեցած, ասենց ասած, ոնց որ մենք ենք խոսում մեր բանով, ամեն ինչը այդ մարդուն տա, այդ մարդը իր հետ լինի, ոչ թե դնի դատի։ Մարդու չարություններն են տանում դատաստանին։ Եվ Աստված կամենում է, որպեսզի խաղաղություն, հաշտություն լինի եւ իր հաճությունը լինի մարդու վրա։ Աստծո հետ մարդու հետ բարեկամություն ունենա, ոչ թե բարկություն ու թշնամանք։ Այսպես է Տիրոջ կամքը։ Եվ հենց սրա համար Աստված իր որդուն Հիսուս Քրիստոսին տվեց։ Աստված իր կողմից քայլը կատարեց, որպեսզի խաղաղություն լինի իր եւ մարդու միջեւ, որ մարդը ինչ արե չի արե, ասենց ասած, ինչում որ բարկացրել է, ինչ մեղք ու չարություն որ արել է, Աստված Քրիստոսի խաչի գործով ջնջի եւ ասենց ասած հեռացնի եւ հաշտվի եւ խաղաղվի եւ սիրո քաղցր հաղորդակցություն ստեղծի մարդու հետ։ Տերը ինքը արեց, մարդը իրենից չէր անում, մարդը չէր էլ կարող, բայց Աստված քայլ կատարեց դեպի մարդ եւ այդ քայլը իր որդու Հիսուս Քրիստոսին տալն էր, որպեսզի մեղքից առաջացած բարկությունը թափվի Քրիստոսի վրա, որ մեր վրա էր այդ բարկությունը, դրվի Քրիստոսի վրա, իր որդին հարվածվի, իր որդին մեր պատիժը Աստծո ձեռից քաշի, բայց գիտեք նաև Քրիստոսը արդար էր, եթե մեր տեղը մեռավ, ապա արդարություն չէր լինի, որ նա տենց էլ մնար մեռած, որովհետև մեր փոխարեն էր դա։ Իսկ ինքը որպես ասենց ասած անձ Աստծո որդի, մարդու որդի նաև երկրի վրա արդար կատարյալ արդար կյանքով ապրեց եւ ընդհանրապես նա արդար մեկն է եւ պիտի հարություն առներ եւ Աստված հարություն տվեց իր որդուն։ Հիսուսը հարություն առավ, հաղթեց մահին ու մեղքին եւ Հիսուսը դառավ մեր համար այն ճանապարհը եւ անձը, որին ընդունելով մենք բարեհաճություն ենք գտնում Աստծո մոտ։ Մենք խաղաղություն ենք գտնում մեր արարչի հետ, որին ընդունելով ամեն տեսակ, ասենց ասած, արգելքները, բաժանումները, ասենց վանող բաները, հեռացնող Աստծուց բաները ջնջվում, հեռանում են եւ Աստված ընդունում է մարդուն։ Այսպես է։ Եվ բնականաբար մեծ, ասենց ասեմ, պատիվը եւ մեծ առավելությունը ու օրհնությունը լինել Աստծուն ընդունելի, լինել Աստծուն հաճելի, լինել Աստծո բարեկամ։ Շատ մեծ, մենք գիտենք, որտեվ հենց դա գալիս է Աստծո մեծությունից։ Հենց աշխարհի մեջ նայեք, մարդիկ, որ որևէ երևելի անձնավորության հետ ազգակցական, արյունակցական կապով կապված են լինում,
իրանց համար դա մեծ փառք է եւ իրանց համար ասենց ասած մեծ շատ հարցերում անգամ հույս ու ապավինություն է, չէ՞։ Մարդիկ անպայման ոնց որ ասած հաշվարկ են անում, որ էս իմ բարեկամն է։ Այսինչ ազնվորությունը իմ բարեկամն է։ Եվ իրանց համար լինել այդ մարդու բարեկամը նաև մեծ պատիվ ու փառք է։ Եվ շատ հարցերում այո, այդ բարեկամությունը իրանց շատ հարցերում օգնում է։ Այդպես է։ Առավել եւս լինել Աստծուն հաճելի եւ լինել Աստծուն բարեկամ, այսի մեծ ամենամեծ բարեկամությունն, ասենց ասած օրհնված, ամենաբարձր կարգի։ Հետաքրքիր է Աստծո արդարությունը, այլ է երևում, Աստծո մեծությունը, Աստծո խոնարհությունը, այսպես ասեմ, Աստծո պարզությունն ու հասարակությունը, հասարակ լինելը ինչ առումով է, Աստված բարդ է, մեծ է, հզոր է, բայց նաև իրեն շատ պարզ ու հասարակ է պահում։ Այն աշճան պարզ ու հասարակ, որ ցանկացած մարդ կարող է գալ եւ Աստծուն դառնալ բարեկամ, հասկանում եք, այս ինչ մեծ հնարավորություն է, օրհնություն է։ Մարդիկ կան իրանց պաշտոնի, իրանց դիրքից ելնելով այնքան են հպարտացել, որ մի հատ լայախ չեն անի, անգամ իրանց բարեկամին էլ բարև տան կամ որևէ մեկին մնաց էսի բարեկամության, ասած ասած իր ամբողջ ուղն ու ծծով այդ բանը հաղորդակցությունը ստեղծը։ Բայց Աստված այդպիսին է, որ կա թույլ է տալիս, որ ամեն մարդ դառնա իրեն բարեկամ, իրեն հաճելի։ Մենք շատ տեղերում ասում ենք հետաքրքիր, Տերը խոսում էր իր ծառաների հետ, որ նրանք դուք իմ ծառաներն եք, ես ձեր Տերն եմ, բայց իրավիճակ եկավ, պահ եկավ, Տերը ասեց դուք իմ բարեկամներն եք, ավելին քան ծառաները, որտեղ բարեկամ լինելը ավելին է քան ծառայելը, ծառայելն էլ փառք է, մենք գիտենք, մեզ հստահվել է կամ տրվել է այդ հնարավորությունը նրան ծառայել, էսի փառք է, մեծ փառք է, ժողովուրդ ջան։ Բայց բարեկամ լինելը առավել է ծառայությունից, ասում է Տեր Հիսուս Քրիստոսը իր աշակերտների հետ, երբ որ խոսում էր, հիշում եք, ասեց ես ձեզ ծառաներ չեմ ասում, այլ իմ բարեկամներ, ինչու պարզ ասում է, որովհետև ծառան չգիտի իր տիրոջ ծրագրերը շատ հարցերում, բայց բարեկամի հետ կիսվում է մարդը։ Այսինքն բարեկամը այն ազնվորությունը, որի հետ կարաս քո սրտի գաղտնիքները, սրտի ծրագրերը, մտածմունքները, խորհուրդները դնես, կիսվես, ես եմ ուզում անեմ, սենց բան կան, այս բան կան, այս բան, բայց ծառայի հետ շատ ժամանակ տանտերը ծառայի հետ կարա չկիսվել, անգամ տանտերը կարա մի բան գործ առաջարկի, բայց კი չասի լավ այդ գործը ինչու համար պետք է այդ ծառան անի, բայց բարեկամի համար ծրագիր է կիսվում, նախագիծ է կիսվում, իր սրտի, ասենց ասած, խնդիրներն ու դժվարություններն է կիսվում, այսպես է բարեկամը այդ անձնավորությունն է, որի հետ կիսվում ես, որի հետ հաղորդ ես, որին կարաս հուսաս, որից կարաս օգնություն ստանաս, ասենց ասած վստահաբար, եւ Աստված ասում է արի այդպեսին եղիր ինձ համար, ես քեզ համար դա լինեմ։ Հետաքրքիր է, մեծությունը Աստծո իրոք պարզությունն ու հասարակ լինելը, որ ամեն մարդ այդ հնարավորություն ունի մտնի Աստծո բարեկամության մեջ, լինի Աստծուն հաճելի եւ Աստծուն բարեկամ։ Այսպես է։ Փառք Աստծուն սրա համար, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որտեղ սա Քրիստոսի կատարած գործի շնորհիվ է հնարավորությունը տրվեց, ոչ թե մարդը իրանից այնքան կար, որ ինքը, ասես կարելի ասել, իր արժանինքներով պիտի հավասարի կամ ասես բարեկամական կապի մեջ մտներ Աստծո հետ, ոչ, ժողովուրդ ջան, այդպես չէր։ Եվ այդ հնարավորությունը Քրիստոսն է։ Հակոբոս 2:23 խոսքը կուզեմ հիշեցնեմ։ Հակոբոս առաքյալը, երբ որ ներկայացնում է հավատքի եւ գործի կապը, որ հավատքը գործերով է բացահայտվում, երևում եւ հավատքը գործերով կատարյալ է դառնում, այսպիսի բան ասեց Աբրահամի համար 2:23-ում ասում է եւ կատարվեցավ գրքի խոսքը, որ ասում է եւ Աբրահամը հավատաց Աստծուն եւ արդարություն համարվեցավ նրա համար եւ Աստծո բարեկամ կոչվեցավ։ Շատություն դարձեք, երբ դա եղավ, վերևում որ կարդակ մի քիչ վերևից կտեսնեք Հակոբոսը հիշեցնում է Աբրահամի հավատքի գործը, որ նա հավատքով իր որդու Իսահակին զոհ արեց, ավելի ճիշտ պատրաստ էր զոհ անելու, այսպես ասեմ,
հոժարված գնացել էր որ զոհանի, մենակ Աստված չթողեց, բայց Աստված համարեց որ արեց, որովհետև նա ամբողջ սրտով պատրաստ էր եւ արդեն անում էր, երբ որ Աստված նրան ինչ արեց, կանգնեցրեց։ Սա մի հավատքի գործ էր, Աբրահամը հավատաց Աստծուն եւ ասենց ասած իր ընտրությունը կատարյալ բերեց Աստծո առաջին, որ Աստված Տեր Աստված, ես հավատում եմ քեզ եւ դու ամենամեծն ու թանկն ես ինձ համար։ Իմ այս Իսահակից էլ թանկ ես։ Եթե պիտի Իսահակ քեզ համար զոհեմ, ես կզոհեմ։ Բայց նաեւ Եբրայեցիս թուղթը բացահայտում է Աբրահամի հավատքի նաեւ այլ հիմքեր։ Ասում է Աբրահամը հավատաց, որ Աստված կարող է Իսահակին մեռելներից հարություն տա։ Ինչու, որտեվ Աբրահամը գիտեր, Աստված ստախոս չի, երբեք սուտ չի խոսում, այսպես ասեմ։ Աստծո բոլոր խոսքերը, խոստումները կատարվող են, անհնարին է չկատարվեն, բայց Աբրահամը Աստված խոստացել էր Աբրահամին, քո զավակը Իսահակից, այսինքն սերված Քրիստոսը, պիտի օշնություն դառնա բոլոր ազգերի համար, նրա անով բոլոր ազգերը պիտի օշնվեն։ Հետաբար ոնց կարա Իսահակը մեռնի ու մնա մեռած։ Եվ Աբրահամը հավատաց Աստծուն, որ Աստված պահանջել է զոհաբերություն ան իր որդուն։ Զոհաբերելու եմ, բայց Աստված չի թողելու այդպես, իր ծրագիրը անհնարին է չկատարվի, Աստված հարություն է տալու։ Այս հավատքը Աստծուն հաճելի էր, եւ այս հավատքը, ասում է, դարավ եւ արդարություն Աբրահամի համար, եւ այս հավատքը դարավ նաեւ, ասում է, սա, որ նա եղավ Աստծուն ինչ բարեկամ։ Եվ որ նայում ես իրականության մեջ, այտենց էլ կա, հետաքրքիր է, երբ որ Աստված պիտի գնար Սոդոմն ու Գոմորը կործանելու, հիշում եք, ասես միթե ես պիտի այս ինչ որ որոշել եմ անելու, ասես միթե ես պիտի Աբրահամին ծածուկ պահեմ այս ծրագիրը։ Այսինքն նա իմ բարեկամն է։ Նա պիտի իմանա։ Ես նրա հետ պիտի կիսվեմ։ Եվ այդ բարեկամ դառնալ այդ հաճելի վիճակը, այդ sense ասած փոխհարաբերությունը ստեղծվեց սրանով, որ Աբրահամը հավատաց Աստծուն։ Հետաքրքիր է, չէ՞, հավատքը ինչ մեծ ձեռքբերումներ է ստեղծում մարդու համար։ Որ քո հավատքով դու դառնում ես բարեկամ Աստծուն։ Ընդունելով Աստծո ասածները, ընդունելով Աստծո վկայությունները որպես ճշմարտություն եւ հնազանդվելով, Աստված քեզ նայում է արդեն, որ մի բարեկամ ունի, դու իր բարեկամն ես։ Եվ ճիշտ հակառակը, եթե նայում ենք անհավատությունը, անհավատ մարդը, ասենք ասած, անարգող է Աստծուն, թշնամություն անող է Աստծուն, որ չի հավատում Աստծուն, չի հավատում ճշմարտությանը, փոքր բան չի դա։ Եվ իսկ բանը, ասենք, երբ որ Եբրայեցիս 11-րդ գլուխն ենք կարդում, 5-6-րդ խոսքում ներկայացում է Աստծուն հաճելի լինելու պատճառը, տեսնում եք նույն հավատքն է։ Հավատքով Ենովքը փոխվեցավ, որ մահ չտեսնե, եւ չէր գտնվում, որովհետեւ Աստված փոխեց նրան, որ իրեն փոխվելուց առաջ վկայություն տրվեցավ, որ հաճելի էր Աստծուն, բայց առանց հավատքի անկարելի է հաճելի լինել, որովհետեւ Աստծուն մոտեցողը պիտի հավատա, թե նա կա եւ թե իրեն խնդրողներին վարձահատույց կլինի։ Տեսակ, Ենովքի համար խոսում է, որ ինքը վկայություն էր առել, որ ինքը Աստծուն հաճելի է եւ պիտի վերցվի, եւ նա հավատում էր, եւ նա սպասում էր հավատքով, որ դա պիտի կատարվի, եւ կատարվեց։ Աստված նրան կենթանի վերցեց իր մոտ։ Նա մահ չտեսավ։ Այդպես էր Եղիան օրինակի համար, չէ՞, հիշում եք։ Նրանք Աստծուն հավատալու պատճառով բարեկամներ էին դարել, հաճելի էին դարել։ Տեղեր կա Սուրբ Գիրքը վկայում է, օրինակ Դանիելին ասում է, ով ցանկալի մարդ, հիշում եք հրեշտակը, քանի անգամ որ հանդիպես Դանիելին, ասում ով ցանկալի մարդ, Աստծո մարդ, այսինքն ումն էր դա ցանկալի, ոչ թե հրեշտակը իր մասն էր խոսում, ինձ ցանկալի, հաճելի, չէ։ Աստծուն ցանկալի, Աստծուն հաճելի էր Դանիելը։ Ինչով էր այդ հաճելին դարել, Աստված ինչով էր, ասենց ասած, հաճույքով նայում ու վարվում իր Դանիել Աստծո մարդու հետ, Դանիելի հավատքն էր հաճելի դարձրել, որ նա անկախ ամեն ինչից տեսնում ենք հավատում էր Աստծուն եւ հնազանդվում էր Աստծուն։ Հիշեք Սունամացի կին կար, որին զավակ Աստված պարգևեց Եղիսեի խոսքով, որ ասեց Եղիսեն եւ եղավ, հետո այդ երեխան, որ մահացավ եւ
այդ կինը եկավ Եղիսեի մոտ, հետաքրքիր է Եղիսեի խոսքը, ասում էր Տենաս էս ինչ է էլ է, որ այս կնոջը, որ Աստված էլ Տերն էլ ինձանից ծածկել է, չի հայտնել։ Այսինքն մեր անգամ մտերիմ բարեկամություն էր Աստծո հետ, ինքը հասկանում էր, որ Աստված իր հետ այս կարգի հարցեր, որ կապված է իր ծառայության հետ, բարեկամի նման խոսում կիսվում է, այսպես պիտի անես, այսպես պիտի անես, այսպես պիտի անես։ Եվ ասում ես, ի՞նչ բան է, ինչ չի ասել, այս կնոջը մի բան պատահել է։ Եվ հետո գիտեք, հարություն տվեց Եղիսեի ձեռով Աստված այդ երեխային եւ տվեց այդ կնոջը։ Բայց այդ բանը էլի, որ ես ո՞նց եղավ, ինչ չի ասել։ Այսինքն անընդհատ ինքը ոնց էր իրար հետ այդ հաղորդակցության մեջ գիտեր Տիրոջ կամք, ծրագիր, այդ հաղորդակցության բարեկամական հաղորդակցության մեջ։ Իհարկե այդ բարեկամ լինել է չի նշանակում, այսպես ասած երես առներ, դե որ բարեկամ ենք հավասար ենք։ Չէ, բարեկամ ենք, բայց Աստված իր տեղը ունի, ես իմ տեղը ունեմ։ Այսինքն ինքը Աստված է, ինքը Տեր է, ինքը մեծ է, ինքը բարձր է, ինքը հզոր է, ես իր ոնց ասած հաճելի եմ դառը իր առաջի շնորհք եմ գտել, որ իր հետ բարեկամություն անեմ։ Եվ այս երկյուղածության վարքը, ակնածանքով վարքը միշտ պետք է մեր կյանքում լինի։ Ոչ թե երես առնենք, դե ես Աստծո բարեկամ եմ, մեկ էլ տենում ես աննորմալ, սենց ասած, տարօրինակ քարոզներ ոմանց կողմից, որ Աստծուն հրամայում են Աստծուն։ Բա իբր թե էդի հենց էդի Աստծուն հաճելի է, իբր թե։ Այստեղ մենք կարդացինք հաճելի այն մարդը, որ հավատում է, որ խնդրել է, ուշադրություն դարձրեցիք, 6-րդ խոսքը 11:6-ը, խնդրել է ու Աստված էլ իրան ինչ անպայման ինչ կլինի, վարձահատույց կլինի, խնդրել է, ոչ թե հրամայել է։ Հրամայողները հաճելի չեն Աստծուն, եթե Աստծուն են հրամայում։ Այո, մենք պիտի հավատանք եւ հավատքով հնազանդվենք, ժողովուրդ ջան։ Եվ Աստված այդ հավատքի մեջ, այո, այնպիսի բաներ է տեսնում, մեր հավատքը այնպիսի բաներ է ստեղծում, որ Աստված հենց Աստծուն դա դուր է գալիս, հաճելի է։ Հենց թեկուզ որոշ օրինակներ կարանք տեսնենք։ Օրինակ հենց Եբրայեցիս 11-րդ գլուխը, որ կոչվում է հավատքի, ասենց ասած, օրինակների գլուխ, օրինակ 3-րդ խոսքում ասում է հավատքով իմանում ենք, որ աշխարհները Աստծո խոսքով հաստատվեցան եւ չերևացողներից այս տեսնվողները եղած են։ Այսինքն աշխարհի ստեղծագործությունը մենք ոչ մեկս չենք տեսել, բայց ով է հաճելի Աստծուն։ Նա որ վստահում է, որ Աստված ինչ որ խոսում է ստեղծագործության մասին, ինչպես դա եղավ, ինչպես ստեղծվեց այս ամեն ինչը, հենց այտենց էլ եղել է։ Որտեւ այսօր աշխարհի ստեղծման, առաջացման հետ կապված լիքը աշխարհի մեջ եղած վարկածներ կան, իբր թե ապացուցվող, ասենց ասած, բաներ կան, թեզեր կան, բաներ, որ առաջ է քաշվում, գաղափարներ, որոնք բոլորը սուտ են, որոնք ստիպում են կարծես ճնշում են գործադրում, որ մարդը մերժի Աստծո վկայությունը, այդ ստերի հետևից գնա, բայց հաճելի է այն մարդը, որ թեկուզ չի տեսել ինքը, ասենց ասած, իր աչքով ու ականջով կամ ասենց ասած որևէ կերպ ստեղծագործությունը այդ ամեն ինչի ստեղծվելը, բայց վստահում է Աստծուն, որ նա, ով որ խոսում է, ճշմարիտ խոսողն է։ Հենց սա հաճելի է ասում, երբ որ դու հավատում ես Աստծուն ճշմարիտ ես հանում, այն որ գրված է, թող ամեն մարդ սուտ լինի, Աստված ինչ ճշմարիտ։ Եվ Աստված արդար լինի իր դատվելուց եւ հաղթի իրեն դատողներին, այսինքն դրանք դատողներ են, որ Աստծուն հակառակ բաներ են խոսում, դու էլ հենց Աստծո կողմն ես եւ տենում ես, որ Աստված է հաղթել այդ բաներում։ Դրանք ասածները, ասենց ասած, բան չեն, իրականություն ու ճշմարտություն չեն։ Սա Աստծուն հաճելի է, երբ որ այսքան բանի մեջ դու ասենց ասած մերժում ես այդ ստերը եւ Աստծուն ես ընդունում, բայց իրականության մեջ ասենց ասեմ, ոչ տեսել ես, ոչ շոշափել ես, ոչ ներկա ես գտնել, բայց հավատում ես ինչ պատճառով, ով է խոսողը, Աստված է խոսողը, անսուտն Աստված։ Եվ ճիշտ հակառակը, որ նայում ենք առաջի Հովհաննես 5:10-ում, որ ասում է Աստված իր որդու մասին վկայեց, Հիսուսի մասին վկայեց, եւ մարդիկ չհավատացին, բայց սրանով ինչ արեցին, ասում է ստախոս հանեցին Աստծուն։ Միթե մեկը, որ իր անհավատությունով, թեկուզ բառով չէ, բայց անհավատությունով ասում է դու սուտ ես խոսում, ով Աստված, սա արդեն չարություն է, երբեք հաճելի չի լինի այսպիսի մարդը։ Կամ հետաքրքիր է, մեկ ուրիշ բան ասեմ,
նույն 7-ում ասում է հավատքով Նոյը պատգամ առնելով չերևացած բաների համար եւ երկյուղած լինելով շինեց տապանը իր տան փրկության համար, որով աշխարհս դատապարտեց եւ ժառանգ եղավ հավատքով լինով արդարությանը։ Նոյի հետ խոսացել էր Տերը, 100 տարի հետո խոսացածը արեց, այսինքն ջրհեղեղ բերեց երկրի վրա։ Բայց Նոյը ասում է ոչինչ չտեսան ստեղը վախով, երկյուղացնով, ինչ որդուց էր այդ վախը երկյուղը մտել, որ ինքը 100 տարի աշխատեց, տապան կառուցեց, պատրաստվեց այդ օրվանը։ Որտեղից էր մտել հավատքից, նա հավատում էր Տիրոջը։ Այդպես է մեր կյանքում։ Եվ էսի, բայց նայեք Տիրոջը, մի հատ Աստծուն նայենք, մեր ստեղծողին, մեր Քրիստոսին, նրան հաճելի է սա, երբ որ մարդը չերևացած, ոչինչ չտեսած տեղը վստահում է իրան։ Որ Աստված ասել է ճիշտ է, այդպես էլ կա։ Կամ հետաքրքիր է օրինակի համար հավատքով Աբրահամը 80 կարդում, երբ որ կանչվեցավ, հնազանդ եղավ դուրս գնալու այնտեղը, որ ժառանգության համար ստանալու էր, եւ դուրս եկավ գնաց առանց գիտենալու թե ուր է գնում։ Ուշադրություն դարձրեցիք։ Աստված ասես դուրս արի քո տնից, քո հոր տնից, քո ժողովրդի միջից, ես քեզ համար ծրագիր ունեմ։ Աբրահամը դուրս եկավ, ասում է, բայց ինքը կոնկրետ չգիտեր էլ, ուր է գնում, որտեղ պիտի, ասենց ասած կանգնի, որն է այդ տարածքը, որի մասին խոսում էր։ Այսինքն ինչ է երևում, հավատքը ցույց է տալու, որ Աստված վստահելի անձ է։ Մարդը կարող է, ասենց ասած, ոչ մի հիմք առարկայական, շոշափելի հիմք չունենալով հանդերձ, ասենց նյութական, շոշափելի, միայն Աստծո խոսքը հիմք ունենալով կարա վստահի Աստծուն, վստահի, Աստված վստահելի անձ է, սա ես դու ցույց տալում քո հավատքով։ Ես վստահում եմ քեզ, Տեր Աստված, որ ասել ես էդի ճշմարտությունը, եւ նա ասում է, չիմանալով ուր է գնում, դուրս եկավ ու գնաց։ Կամ Սառայի հետ կապված հավատքի վկայությունը, որ տրվում, ասում է, եւ հավատքով Սառան ինքն էլ սերմ առնելու զորություն ընդունեց, որ տարաժամ հասակի մեջ որդի ծնեց, որովհետեւ հավատարիմ համարեց խոստացողին։ Տերը չի թողնի, Տերը հավատարիմ է, եւ եթե որ Աստված ասել է, չի կարող պատահել, որ դա չկատարվի։ Այսինքն հավատքը, քո հավատքի բանը, հավատալը նաեւ իր մեջ էս է պարունակում։ Դու հավատարիմ ես համարում խոստացողին, Աստծուն, խոսողին։ Նա հավատարիմ է, նա վստահելի է, նրան կարելի է հանձնվել, նրան կարելի է լսել, սա ճշմարտություն է, նա ճիշտն է, մկրտվեցին Հովհաննեսի մկրտությունը, որ Աստված էր էդի պահանջում, Աստծո կամքեր, ոմանք էլ ասում է չմկրտվեցին եւ ինչ արեցին, անարգեցին Աստծուն։ Բայց ով մկրտվեց, ասում է ինչ արեց, արդարացրեց Աստծուն։ Այսինքն հավատալ Աստծուն եւ գործողություն կատարել, հնազանդվել, որտեվ հավատքի մեջ կա ոչ միայն ընդունել դա որպես ճշմարտություն, այլ նաեւ ենթարկվել դրան։ Երբ որ հավատում ես դու, սրանով նաեւ դու հաստատում ես, որ այո, ճիշտ է ասված։ Արդար է, որ սա արվի։ Եթե չարվի, սա անարդարություն է, դու արդարացնում ես Աստծուն, որ նա արդար Աստված է, նրա բոլոր պահանջները, դրվածները ճշմարիտ են, արդար են եւ պետք է կատարվի։ Կամ դու հավատալով ցույց ես տալ, որ արդարությունը միայն Աստծուց է, ուրիշ ոչ մի տեղից արդարություն չկա։ Որովհետեւ տեսնում ենք բավականին բաներ կան, որ մեր հավատքի մեջ արտահայտվում է եւ էսի հաճելի է Աստծուն։ Մենք մեր հավատքով տեսանք հաստատում ենք Աստված դու ես ճշմարիտ, ամենքը սուտ։ Աստված դու ես արդարը, քո ճշմարտություն դու ես արդարը, Աստված դու ես վստահելին, Աստված դու ես հավատարիմը։ Իրոք փոքր բան չի Աստծուն Քրիստոսին հավատալը։ Աստծո վկայությանը հավատալը, որ իր որդու Հիսուս Քրիստոսի մասն է։ Սա մեծ օրհնություններ է բերում եւ դրա մեջ էս կա։ Հաճելի ես դառնում Աստծուն եւ ցանկալի մարդ եւ բարեկամ մարդ։ Ուզում որպեսզի մենք աղոթ կանենք, շնորհակալ լինենք Աստծուց նա սրա համար, որտեղ էս է շնորհքը Աստծուց բացված, որ մենք կարողանում ենք նրա բարեկամ լինել եւ ծնվել անձամբ Աստծուց եւ լինել Աստծո որդի եւ բարեկամ դառնալ, հաճելի մարդ դառնալ։ Այս հնարավորության համար եւ ովքեր որ չեն ընդունել Հիսուս Քրիստոսին դեռ, թող իմանան, որ այս հնարավորությունը իրանց տրված է, Քրիստոսին հավատալով ընդունելով իրանց Տեր ու Փրկիչ, այս հնարավորության մեջ կարող են մտնել։ Իսկ ովքեր մտած են, թող վստահեն, հանձնվեն, ուրախ լինեն, փառավորեն Աստծուն, մեծարեն Աստծուն, Քրիստոսին եւ իրենց ամեն հարցերի մեջ հույս տնեն, որովհետեւ բարեկամ ունեն, Տեր ունեն, Աստված ունեն,
որ իրենց համար կանգնած է։ Հենց այնպես մենակ, ասենց ասած, այսօրվա շատ անունով բարեկամների նման չի ինքը։ Հենց բարեկամ է, բարի կամեցող, քո բարին ուզող եւ բարին կատարող, փառք Աստծուն, աղոթք անենք։